Խորհրդակցություն Լոռու մարզպետարանում քննարկվել են առողջապահության ոլորտի խնդիրներն ու անելիքները։ Կրթության որակը Լոռու մարզում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը սկսել է մի նախագիծ, որը նպատակ ունի բացահայտել մարզում գործող կրթական հաստատությունների հնարավորությունները, նաև ինչպիսի կրթություն են ստանում երեխաները։ Այսօր մեր դիտակետում 30-րդ դպրոցն է։ Վանաձորի տիկնիկային թատրոն այսօր փոքրիկ հանդիսատեսին է ներկայացրել Դդմուշիկի արկածները։ Ֆորտունայի եթերում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է, օրվա շնորհավորանքը Գազպրոմ Արմենիայի Լոռու մասնաճյուղի տնօրեն Վարդան Բաղդասարյանից, օրվա կինը Ռոզա Հարությունյան։ Ֆորտունայի եթերային աշխատանք շարունակում է մոլորակ լրատվական ծառայությունը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում խորհրդակցություն է տեղի ունեցել, քննարկվել են առողջապահության ոլորտի խնդիրներն ու անելիքները, ներկա է եղել նաև Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, պատմում է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալ-կնապավության վարչության պետի համապատասխան մասնագետների մարզի առողջապահական ընկերությունների տնօրենների մասնակցությամբ անցկացվեց գործակարգավարական խորհրդակցություն, որը վարում էր մարզի ղեկավարը։ Խորհրդակցության հրավիրման առիթ համակարգում առկա մի շարք խնդիրների քննարկումն էր։ Օրակարգի առաջին հարցը օրեր առաջ Շնող համայնքում գրանցված լեշմանիոզ հիվանդության դեպքի քննարկումն էր, որի վերաբերյալ համապատասխան վերլուծություններ ներկայացրին Լոռու մարզի գլխավոր վարակաբան Ռոբերտ Չիլինգարյանը և Լոռու մարզի գլխավոր մանկաբույժ Ռուզաննա Պողոսյանը։ Թերությունները և բացթողումները գրեթե ընդհանուր են բոլոր հաստատությունների համար, ուստի յուրաքանչյուր դեպքի արդիվ իրականացվող վերլուծությունից պետք է համապատասխան հետևություններ անեն բոլորը, ի խոսքում նշեց առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը։ Ցանկացած խնդրահարույց և անցանկալի դեպք մեր կողմից լուրջ քննարկման առարկա է դառնալու, ինձ առավելապես անհանգստացնում է բուժաշխատողների շրջանում նկատվող անտարբերությունը ոչ միայն հիվանդների, այլև սեփական մասնագիտական հմտություններն ու որակը բարձրացնելու նկատմամբ, ինչը ես անընդունելի եմ համարում, ասաց մարզի ղեկավարը, և նշեց, որ անձամբ հետևողական է լինելու համակարգում առկա ցանկացած խնդրի նկատմամբ։ Արթուրն Ալբանդյանը նշեց նաև, որ մարզի 113 համայնքներին ուղարկվել են շրջաբերականներ լեշմանիոզ հիվանդության տարածումը կանխելու և համապատասխան կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու նպատակով։ Քննարկմանը խոսվեց նաև 71.8 միլիոն դրամ կազմող կրեդիտորական պարտքի, ինչպես նաև առողջապահության նախարարի հրամանով պարբերաբար իրականացվող մշտադիտարկման արդյունքների, իմունակախարգելման գործընթացի վերլուծությունների, նախազորակոչային և զորակոչային տարիքի անձանց պատվաստումների ընթացքի և ոլորտին առնչվող այլ հարցերից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Կրթության որակը Լոռու մարզում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը սկսել է մի նախագիծ, որը նպատակ ունի բացահայտել մարզի կրթական հաստատությունների հնարավորությունները։ Այսօր մեր դիտակետում 30-րդ դպրոցն է, ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Ամենակարևոր հաջողությունը հենց այն է, որ մեր երեխաները հանրապետության ցանկացած բարձրագույն ուսումնական հաստատություններում այսօր սովորում են։ Վանաձորի Պարուհի Սևակի անվան 30-րդ հիմնական դպրոցի տնօրեն Սուսաննա Դարփինյանն արդեն 10 տարի է, ինչ այդ պաշտոնում է։ Վերջինս այդ տարիների ընթացքում հասցրել է մեծ փոփոխություններ կատարել դպրոցում, թե կրթական ոլորտում և թե շենքի վերանորոգման աշխատանքներում։ Տնօրենը նշում է, որ դպրոցում հիմնադրման օրից վերանորոգման որևէ աշխատանք չի իրականացվել։ Անմխիթար վիճակում են եղել սանհանգույցները, ինչ դրամատակարում ընդհանրապես չի եղել։ Առաջին վերանորոգման աշխատանքներն էլ իրականացվել են սանհանգույցներում։ Սկսեցի սանհանգույցներից, որովհետև այսօր առողջ սերունդ դասերակելու, առողջ սերունդ ունենալու խնդիր ունենք մենք։ Շուրջ 40 միլիոն դրամ առողջությամբ ծրագրով իրագործվել է դպրոցի ջեռուցումը, կառուցվել է լոկալ ցանց, ներկայումս բոլոր դասարաններում ապահովվում է անհրաժեշտ ջերմաստիճանը։ Ինչ այդ դարարաններ էին, ես լոկալ ջեռուցման համակարգ ստեղծեցի սոցներդրումների օգնությամբ և կարծում եմ, որ այսօր ունենալ լուսավոր, տաք, կահավորված դասասենյակներ և հաճելի է և ոգևորող է աշակերտի համար։ Վերանորոգման աշխատանքներն իրականացվել են նաև դասասենյակներում։ Յուրաքանչյուր տարի դպրոցի տնտեսած միջոցներով վերանորոգվում է մեկ դասասենյակ։ Ներկայումս դպրոցում կա 15 վերանորոգված դասարան, իսկ 10-ը սպասում են իրենց հերթին։ Նախ ֆինանսավորման խնդիրն է, յուրաքանչյուր տարի մենք տնտեսած գումարներ ենք ունենում և ամեն անգամ մտածում ենք, որ մի դասասենյակ, մի սանհանգույց վերանորոգ։
Բանաձրի 30-րդ հիմնական դպրոցը կառուցվել է անցյալ տարի 90-ականներին։ Նախկինում դպրոցի կարգավիճակը եղել է միջնակարգ, ապա կրթական բարեփոխումներից հետո 2010 թվականից վերափոխվել է հիմնականի։ Տնօրեն Սուսան Նադարփինյանը նշում է, որ դպրոցի հաջողություններից մեկն էլ այն է, որ դպրոցն ունի վաստակաշատ, ինչպես նաև երիտասարդ ուսուցիչներ։ Վերջինս էլ իդ չեն մնում և դասապրոցեսը համեմում են նորություններով։ Տոր մարզում առաջին աստիճանի տարակարգ ունեն ընդամենը 43 ուսուցիչ, որոնցից 8-ը դասավանդում են 30-րդ դպրոցում։ Ուսուցիչներից 3-ն էլ ունեն վերապատրաստող ուսուցչի կարգավիճակ։ Նրանցից մեկը դասվար Սուսաննա Մխիթարյանն է, ով արդեն 15 տարի աշխատում է 30-րդ դպրոցում։ Այսօրվա երեխաները իրենց պահանջները ուրիշ են, հենց դա է, որ մենք ամեն ինչ տանք երեխային հետաքրքրություն առաջացնելով իրենց մոտ, ախորժակը բացելով դեպի գիտելիքը, դեպի նորը, դեպի ստեղծելը, դեպի հետազոտելը։ Դպրոցում ուսում են ստանում 575 աշակերտ, վերջինս աշխի են ընկնում միջդպրոցական, միջքաղաքային, միջմարզային, հանրապետական օլիմպիադաներում և մրցույթներում։ Որպես լավագույն դասարան դպրոցի տնօրենը առանձնացրեց 9-րդ դասարանին։ Այստեղ սովորում են 4 գերազանցիկ աշակերտ, որոնցից 3-ը հավակնում են կարմիր վկայականի։ Դասարանի մյուս աշակերտները նույնպես հաջողություններ են ունեցել մշակույթային, սպորտային և այլ ոլորտներում։ Կարելի է իրենց ներկասել իր մի ընտանիքի, բայց նաև որպես ընտանիքի մեջ էլ պիտի դիտենք նրանց առանձնահատկությունները, յուրովի են բոլորը։ Դպրոցում իրականացվում է նաև ներառական կրթություն, ծրագրով ուսուցանվում է 19 երեխա։ Սուսան Դարփինյանը նշում է, որ արվել է հնարավոր ամեն բան, որպեսզի երեխաների համար դասաժամերը լինեն հաճելի և հարմարավետ։ Նրանցից մեկը հենաշարժային խնդիր ունի և սկզբնական շրջանում սայլակով էր դպրոց հաճախում, մենք թե քահարթակը պատրաստեցինք, հնարավորինս արեցինք, որ այդ երեխան իրեն լիարժեք կարողանա ինտեգրվել։ Երեխաների հետ աշխատում է հոգեբանը և սոցմանկավարժը։ Վերջիններս ջանք ու Երան չեն խնայում, որպեսի յուրաքանչյուր երեխայի մոտ զարգացնեն այն, ինչի կարիքը նրանք ունեն։ Սիրում են ամեն ինչ, ինչ անում ենք, նկարել, երգել, վարել, գումարում հանում անել, ինչ-որ խաղեր խաղալ, մրցույթներ, ամեն ինչ, բոլորը երեխաների համար նոր է, բոլորը դուր է գալիս, հաճույքով մասնակցում են։ Դպրոցում իրականացվում է նաև պարենային սնունդ ծրագիրը, որում ընդգրկված է 250 աշակերտ։ Վերջինս ծնվում են դպրոցում օրը 1 անգամ։ Դպրոցը նաև խոհանոց ունի։ Ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կար, որովհետև տարում թաղամասում ունենք սոցիալապես անապահով ընտանիքներ, որոնց դա շատ մեծ օգնություն, օժանդակություն է, և երեխաները հաճույքով են օգտվում ճաշարանից։ Ռազմահայրենասիրական դաստիարակությունն ավելի ամրապնդելու համար դպրոցում 2 դասարաններ ավանակոչվել են ազատամարտիկների անուններով։ Նրանցից մեկում սովորում է ազատամարտիկներից մեկի աղջնակը։ Առաջին դասարանը դեռ փոքրիկ են, բայց իրենք ցանկություն հայտնեցին, որ անպայման իրենց համադասարանցու ծնողի անունով, Պավլիկ Մանուկյանի անունով կոչվի ուրեմն դասարանը։ Դպրոցի հաջողություններից է նաև, որ Հայասպետ ինտելեկտուալ խաղ մրցույթին թիմը հաղթանակ է տարել։ Նրանք ստացել են դրամական պարգև, որի միջոցով կահավորվել է դպրոցի դասասենյակներից մեկը։ Եվ այդ դրամական պարգևը դպրոցին գույքի ձևով մեզ հանձնեցին, տվեցին։ Դպրոցում գործում են տարբեր խմբակներ, բացի այդ փորձարարական ծրագրի շրջանակներում դպրոցի ուսումնական ծրագրի մեջ է մտել ազգային 2 բարի դասընթացը։ Այս ծրագիրը Վանաձորում գործում է միայն 30-րդ դպրոցում։ Ազգայինը պահելու, արժևորելու, ազգայինը ներկայացնելու, սերումներին փոխանցելու գործում դա շատ կարևոր է։ Դպրոցը տարբեր ծրագրերի շրջանակներում համագործակցում է քաղաքի ՀԿ-ների հետ, որտեղ թե դպրոցի աշակերտները և թե նրանց ծնողները սովորում են տարբեր արհեստներ։ Ինչևէ, յուրաքանչյուր ոք գիտակցում է, որ հասարակության ու առհասարակ կյանքի ընթացքում ամենակարևորը գիտելիքն է։ Այդ ճանապարհին ամենակարևոր դերն է խաղում դպրոցը, ուստի կրթության վրայից է կախված երկրի ապագան։ Հայ ժողովրդի համար կրթությունը առանձնապես կարևոր նշանակություն է ունեցել, որովհետև այն կողմնորոշել է մեր ապագան։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի տիկնիկային թատրոնը այսօր փոքրիկ հանդիսատեսին է ներկայացրել Դդմուշիկի արկածները, պատմում է Անի Հարությունյանը։
Վանաձորի տիկնիկային թատրոնում տեղի ունեցավ դդմուշիկի արկածները պիեսի բեմադրությունը ի տարբերություն նախորդ տարիների, երբ ներկայացումները խաղացվում էր մի քանի հանդիսատեսի համար, այսօր տիկնիկային թատրոնում ասեղ գցելու տեղ չկար։ Լեպլեցուն դահլիճում առաջինից մինչև 4-րդ դասարանի երեխաներ էին։ Մանկական դասի առաջակական ներկայացումը առաջին անգամ Վանաձորի տիկնիկային թատրոնի բեմում հանդիսատեսի դատին ներկայացվել է 2015 թվականի հոկտեմբերին Համլետ Գյուրզածյանի բեմադրությամբ։ Դդմուշիկով արկածների պակաս չունեցավ, իր ստի արդյունքում հայտնվեց ծուղակում, փոքրիկները հուզվում, վախենում և ուրախանում էին հերոսների հետ միասին և տեսնում, թե ստելու դեպքում ինչ է սպասվում իրենցից յուրաքանչյուրին։ Գաղտնիք չէ, որ երեխաները շատ ավելի պահանջկոտ հանդիսատես են և ներկայացման ավարտին հնչած ծափերը վկայում էին այն մասին, որ ներկայացումը ստացված է։ Ամենաշատը հավանեցի դդմուշիկին։ Ես նույնպես ամենաշատը հավանեցի դդմուշիկին։ Ներկայացումը շատ դուր եկավ։ Լավ է, երեխաների զարգացման համար օգտակար է, համ տիկնիկայինը, ընդհանրապես թատրոնի արվեստը։ Դաստիարակչական շատ մեծ նշանակություն ունի չարը, բարին, հոգատարությունը, տատիկ-պապիկների, մեծ նշանակություն ունի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս մեկ միջոցառում, այս անգամ նվիրված կանանց միամսյակին, պատմում է իմ գործընկերը։ Երկրորդ մշակույթի տան տնօրեն Ժաննա Պողոսյանը հավաստիացնում է միջոցառումների պակաս չեն ունենում, սաները մասնակցում են այլ քաղաքներում միջոցառումների, եւ կանանց մեկ ամսյակը եւս մեկ լավ առիթ էր մեկ հարկի տակ համախմբել քաղաքի արվեստասեր հասարակությանը։ Միջոցառման հյուրերի թվում էին քաղաքի երկիչ երգչուհիներ, արվեստագետներ։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված է Շերամի երգերը, քանի որ կանանց միամսյակ է, դրա համար մտածեցինք Շերամի երգերը բարձրաձայնենք, նրա երգերը կատարվեն, քանի որ Շերամը սիրո երգիչ էր։ Հյուրերի թվում էր տիկնիկագործ Մարտուհի Սարգսյանը, նա իր խոսքում նշեց ազգային արմատներից չհեռանալու լավագույն ճանապարհը երիտասարդների շրջանում ազգային երգ և երաժշտության տարածումն է նմանատիպ միջոցառումների միջոցով։ Իսպես հեքիաթի նման ասած, մենք դատարկ կժերով մտնում ենք այսօր ջախը, լիքը կժերով հեռանում ենք։ Շերամական մոտիվներով միջոցառմանը պատրաստվել էին մոտ մեկ ամիս, թեմայի ընտրությունը պատահական չէր, Շերամը սիրո երգիչ է և ավելորդ չէ, եւս մեկ անգամ կանանց շնորհավորել նրա ստեղծագործություններով։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Եվ ամենասպասվածը Ֆորտնայի եթերում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է, օրվա շնորհավորանքը Գազպրոմ Արմենիայի լորու մասնաճյուղի տնօրեն Վարդան Բաղդասարյանից, օրվա կինը Ռոզա Հարությունյան։ Սիրելի կանայք և աղջիկներ, շնորհավորում եմ այս գեղեցիկ միամսյակի կապակցությամբ, պատահական չէ, որ մարտի 8-ը և ապրիլի 7-ը սիրելի տոններ են բոլորիս համար։ Պատահական չէ նաև, որ այդ երկու գեղեցիկ առիթները իրար կապող ողջ ամիսը նվիրված է ամենալուսավոր ու ամենաթանկ էակներին, մեր տատիկներին, մայրերին և քույրերին։ Հենց ձեր շնորհիվ է, որ յուրաքանչյուր հայ ընտանիքում կա ուրախություն և ներդաշնակություն, խաղաղություն ու սեր, որն էլ ստիպում է գնահատել մեր կյանքի ամեն օրը։ Թերթելով մեր պատմության էջերը, մենք կարող ենք բազմաթիվ հետևություններ անել և ևս մեկ անգամ բարձրաձայնել այն պարզ ճշմարտությունը, որ հայ կինը ամենադժվար պահերին եղել է վստահելի հենարան, սեփական կյանքը զոհաբերելու պատրաստ հայրենասեր ու այդ ամենի հետ մշտապես կարողացել է իր ուսերին կրել ընտանիքի հոգսերը։ Գուցե ժամանակները շատ բան են փոխել, բայց միևնույնն է, այսօր էլ հայ կանայք անցնում են բազմաթիվ դժվարությունների միջով, և որ ամենակարևորն է, դաստիարակում են այն երեխաներին, ովքեր մեր վաղվա օրն են։ Ուստի շնորհակալ ենք ձեզ, գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, եղեք առողջ ու երջանիկ, շրջապատված սիրելիներով։ Մաղթում եմ ամենալավը, այն ինչ ցանկանում են ձեր ամուսինները, եղբայրները, ծնողներն ու մնացած սիրելիները, եւս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ։ Գազպրոմ Արմենիայի լոռու մասնաճյուղի տնօրեն Վարդան Բաղդասարյան։ Ընտանիք, անձնական երջանկություն, ընկերներ, վերջապես սերունդներ ու աշխատանքային կենսագրություն, թերևս կյանքը այս ամենի մեջ է։ Եվ քիչ են այն մարդիկ, ովքեր գիտակցաբար նշված արժեքներից որևէ մեկը զոհաբերում են հանուն այլ արժեքավորի, հանուն ուրիշի արժեքավորը պահպանելու։ Այսօրվա հերոսուհին այդ բացառիկներից է, գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, ով միանգամից մատնում է իր բարությունը, առատաձեռնությունն ու իրեն առհասարակ։ Մատնում է, որ երջանիկ է մի ուրիշ երջանկությամբ, մի երջանկությամբ, որը հասանելի է բացառիկների,
հասանելի է մեծ սրտերի մեծ մարդկանց։ Ցանկացած դժբախտություն մարդկային յուրաքանչյուր կորուստ չի կարող իր ազդեցությունը չունենալ մեկ այլ մահկանացուի վրա։ Կյանքը մարդուց սովորաբար ինչ-որ մի օր խլում է թանկ մի բան, մի գոյություն, որը ոչինչով չի փոխարինվում երբեք։ Ու այս շղթական բառը երբեք դառնում է անտանելի մի արգելք, որ հիշեցնում է, որ այո, որքան էլ ծանր է, դու այդ թանկին երբեք չես տեսնելու։ Ռոզա Հարությունյանը սիրելի թանկի եղբորը այլևս չի տեսնելու։ Օրվա հերոսուհու մասին տեսանյութում գուցե այս մասին չխոսեինք, բայց հարցի ապա նաև եղբոր մահը շատ բան փոխեց Հարությունյանի կյանքում։ Երեխաներին պետք էր մեծացնել, մայրաբար, ինչպես Անուշիկ քույրիկ, ինչպես Սեփականը։ Զոհաբերելով սեփական անձնական կյանքը, Ռոզա Հարությունյանը սկսում է երջանկանալ եղբոր մասնիկներով, այն երեխաներով, ովքեր այսօր շրջապատում են նրան։ Թե իրեն չհիշես, կհիշի միշտ նա քեզ, դժողա քո ճամփին, բախտիդ ջինջ աստղի պես, բնությամբ իր բարի հույսի թև քեզ կտա, քո բոլոր պահերին դու նրան հավատա։ Անսահման բարություն, հաղորդյան թարմություն, մաքրություն, աղբյուրի Անուշիկ իմ քույրի, մաքրություն, աղբյուրի Աղբյուրի Անուշիկ իմ քույրի։ Ու որքան էլ դժվար է չհուզվել ու շրջանցել հերոսուհու անձնական անկյունը, հիմա նրա աշխատանքային տարիների մասին։ Մոտ կես դար Ռոզա Հարությունյանը աշխատել է Գազպրոմ Արմենիայի լոռու մասնաճյուղում։ Վերջինս ներկայումս վաստակած հանգստի է անցել, բայց մինչ օրս գնահատվում է գործընկերների ու տնօրինության կողմից։ Ու անասելի սիրված է, պատմում է, որ հանգստի անցնելու օրը մոտեցել է տնորենին ու շնորհակալություն հայտնել երկար տարիներ միասին աշխատելու համար։ Վերջինս զարմացել է, թոշակի համապատասխան տարիքի, բայց աշխատունակ մարդիկ սովորաբար շատ դժգոհ են հեռանում։ Պարզվում է, այս իմաստով նա բացառություն է եղել, աշխատանքից հեռացել է, բայց գործընկերներից երբեք։ Զանգում եմ, միշտ խոսում եմ իրենց հետ, շնորհավորելի դեպքում շնորհավորում ենք, մարտյութա լինում, կանչում են, գնում եմ, գազավիկի արդիվ կանչում են, գնում եմ էլի, ուշեմ ամեն մի արարության ժամանակ իրանք անտեջ չեն լինում։ Հիմա արդեն կանանց տոների մասին ու նախ շնորհավորանք այս նախագծի ամենաբարի կնոջից։ Բոլոր հայ կանանց ցանկանում եմ առողջություն ամենա առաջինը, երջանկություն իրանց ընտանիքում, ոնց են ասում, լավ լինեն իրենց երեխաների հետ, իրենց ամուսինների հետ, մի խոսքով ցանկանում եմ ամենա լավը իրանց համար։ Հետո շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից նախաձեռնությամբ վերջինիս ղեկավարած Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի։ Խաղարկության արդյունքում Ռոզա Հարությունյանին բաժին է հասնում համերգների կազմակերպիչ Ռայսա Հովակիմյանի կողմից տրամադրված նվերը, համերգի 2 տոմս։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 18-րդ օրը, առջևում է ևս 12 օր ու նույնքան անակնկալ։ Ավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի ավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։
հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյան սրա, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։Crystal Pharma Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային Փրկարական վարչությունում, այսօր գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 9:11-ի օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Կխնդրեի ներկայացնել այսօր ճգնաժամային կառավարման կենտրոն քանի հեռախոսազանգ եք ստացել և որոնք են սպասարկվել։ Մարտի 25-ի 2:00 6-ի դրությամբ ճգնաժամային կառավարման կենտրոնում մոտ 200 զանգ է ստացվել։ Մարտի 24-ին գրանցել է 2 4 խոտածածկույթի հրդեհի վերաբերյալ կանչ, մեկը Գուգարքի տարածաշրջանի Շահումյան գյուղի գերեզմանատան մոտակայքում մոտ 1500 քառակուսի մետր չոր խոտածածկույթ հայերվել, մյուսը Սպիտակի տարածաշրջանի Նոր Խաչակապ գյուղի մոտակայքում մոտ 3000 քառակուսի մետր չոր խոտածածկույթ հայերվել։ Ամսի 25-ի մարտի 25-ի գիշերը ժամը 3:10-ի սահմաններում Վանաձոր քաղաքի բժշկական կենտրոնից հաղորդագրություն է ստացվել դեղորայքային թունավորման վերաբերյալ 17 տարեկան տղան տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները նրա առողջական վիճակը գնահատել են միջին ծանրության։ Եղանակային կանխատեսումներից ինչ կա, մարզում ինչպեսի եղանակ է լինելու առաջիկայում։ Առաջիկա 3 օրերին, մարտի 25, 26 և 27-ին, օրվա երկրորդ կեսին սպասվում են տեղումներ, ինչպես նաև ամպրոպ, ամսի 27 և 28-ին ջերմաստիճանը կիջնի 3-5 աստիճանով։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Աննա Ավալյանը, 9:11 օրագրի համար այսօր այսքանը։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն և ամենայն բարիք։